Ազգային ժողովի մեծ արգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում Նաիրա Գևորգի Հովսեփյանի կենսագրությունը։ Տիկին Հովսեփյանը 1988 թվականին ավարտել է Երևանի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետը, այնուհետև 1991 թվականին ավարտել է նույն համալսարանի ասպիրանտուրան։ Երևանի պետական համալսարանում Տիկին Հովսեփյանը դասավանդել է 1991 թվականից մինչև 2007 թվականը, ունի մասնագիտական 31 տարվա ստաժ, որից 27 տարին աշխատել է որպես դատավոր։ 1996 թվականին Տիկին Հովսեփյանը նշանակվել է Երևան քաղաքի Երեբուն ու շրջանի ժողդատանի դատավոր, այնուհետև 1999 թվականին Շենգավիթ համայնքի առաջին ատյանի դատարանի դատավոր, 2017-ից 2023 թվականներին եղել է Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր և այնուհետև Երևանի քաղաքացիական դատարանի դատավոր։ 2022 թվականից Տիկին Հովսեփյանը հանդիսանում է բարձրագույն դատական խորհրդի անդամ։ Նաև մասնագիտական ձեռքբերումների կողքին չեմ կարող չնշել շատ կարևոր մի հանգամանք, որ Տիկին Հովսեփյանը հանդիսանում է Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ, 44-օրյա պատերազմին իր կյանքը զոհած Գևորգ Արշակյանի մայրը, ես ներողություն եմ խնդրում նույնիսկ այդ արտահայտության համար, զոհած չէ, նվիրած հայրենիքին, և կարծում եմ Տիկին Հովսեփյանի մասնագիտական մեծ ձեռքբերումների կողքին չի կարելի չնշել այն մեծ նվիրումը, որը նա տվել է հայրենիքին իր որդու սխրագործությամբ։ Շնորհակալություն։